շատ կարևոր ժամեր եւ օրեր ենք անցկացնում։ Ես քիչ առաջ վերնել ասացի, որ մեզ նաման ոչ նահանջել կա, ոչ էլ ընկրկել, անկախ նրանից ինչ պայմաններ կլինեն եւ ինչ հանգամանքներ։ Հիմա այնպիսի իրավիճակում ենք, որ դեպա չի լսվում, է դրա համար եմ ասում։ Վտանգավոր է, պատասխան։ Էնի ավելի պինդան, դեր դուք եք անում։ Տեղ, տեղ եկեք։ Հապ, լսվելու համար, ես ուրիշ բանի մար ուշ եմ ասում։ Դի միցեմ լսվի, թե չէ։ Լսվում է մարդակը դայա։ Չի լսվում։ Ես լույսերը մի քով տաշակում։ Լույսերը անջատել։ Լույսերը դու աչքերից մեջ եմ, բան չեմ տեսնում։ Անջատեք դեր անջատեք։ Ժողովուրդ ջան, մի քիչ կմոտենաք այդ վերևից։ Մեր ուղակի այս պահին եւ այս մի քանի ժամը նորից համոզվելու կարիք չունենք մենք, բայց նորից առերեսվեցինք եւ բայց կհաղթահարենք, դա էլ կհաղթահարվի, ոչինչ։ Հիմա դեռ դրա ժամանակը չէ։ Առերեսվեցինք դարձյալ ոստիկանական շարքերի եւ հատկապես նրանց ղեկավարության ստի եւ վախկոտի իշխանության ներքո ապրող քմաճիկով շարժվող ուղակի, ինչ ասեմ, շարքերի, կամակատարների, մանգլավիտների դժբախտաբար իրենք ծառայում են այդ մեկ մարդու եւ այդ մարդու համար էլ միակ իր այսպես կոչված կաշին պահելու հենարանը մնացել է ոստիկանությունը։ Եվ ոչ ամբողջը, այլ մի բուր, ընդամենը մի բուր, ատլորանում են, չգիրեմ ինչեր են անում իրենց ղեկավարի գլխավորությամբ, ուզում են ցույց տալ, որ իրենք, ինչ ասեմ, համաշխարհային դեմքեր են, բայց մոռանում եմ մի բանի մասին, որ հենց իրենց աչքերի առջև է եղել եւ իրենց մասնակցությամբ, որ այսօր Կիրանցը եւ Ոսկեպարը թուրքացած վիճակում են։ Այո, իրենց աչքերի առջև է եղել, այդ ուսադիրների առջև է եղել Արցախի անձնումը, իրենց ընկերներն են զոհվել Արցախում առանց որևէ պատճառի, ես ուղղակի ասում եմ, եւ մինչեւ այսօր այդ արյունը ամբողջ ոստիկանական համակարգի վրա է։ Թե ինչպես տղաներին տարան, առանց պատճառի տարան, ցույց տալով, որ իրենք էլ ինչ որ մի բան են ուզում անել, եւ ուղղակի զոհեցին։ Եվ հիմա եկել են մեր դեմ ակլորանում են, հա, ակլորանում են, թող ակլորանան, ակլորին հետո ինչ է լինում, փետուրներով անձրեց, մենք բոլորս գիտենք։ Եվ ասում եմ, այո, ասում եմ, շատ կոնկրետ ու հստակ, ոստիկանությունը ինքն իրեն պիտի տարանջատի խուլիգաններից, փողոցայիններից, մեր աչքի առջև մեր տղաներից մեկին առևանգել են առանց իմանալու ինչպես տարան, եւ անունն էլ դրել են, թե օրինական պահանջ, դա օրենք կա, որ դուք օրինական պահանջ եք ներկայացնում, չկա այդպես բան։ Ինձ ասում են, քիչ ասա, ոստիկանական շարքերում եւ այլն տղաները այսպես այնպես, ես հավատում եմ, որ կան, հավատում եմ, բայց նաեւ քիչ առաջ մեր լսած խոսակցություններից ասեմ, ասում են, թող օրը 12000 օրը մեզ վճարում են, նստացնում են մեր աշվին, ինչ կան երկարի են կան լավ մեզ համար, այսինքն էլ ոչ պետություն կա, ոչ ինքնություն կա, ոչ դրան ծառայել կա, ոչ մի արժեք չկա, ոչ էլ ընտանիքները կան, կա մենակ թողը, կա ստի եւ վախկոտի, ստախոսի եւ վախկոտի, ինչ ասեմ, քմա աճիկները, դե եթե ձեզ պես պատիվը ծառայելը, ծառայեք տղեք, եթե ձեզ իսկապես պատիվը, եթե դուք լավ եք զգում դրանից, լավ զգացեք մինչեւ վերջ, ոչ մի խնդիր չունեք դուք, բայց հաշիվ տվեք ձեզ, առանձնացեք
հաշիվ տվեք ձեզ, թե դուք ինչի մեջ եք գտնվում և ում եք ծառայում։ Այս ժողովուրդը հոգնող ժողովուրդ չի, այս ժողովուրդը ընկրկող էլ չի, ճշմարտության համար պայքարի դուրս եկած մարդիկ որևէ կերպով, որևէ տեսքի առջև, ինչքան էլ ահասարսուր թվացնել տակ, չի նահանջելու։ Այո, դուք գիշերներում մնալու եք փողոցներում, անձրևի տակ եք մնալու, արևի տակ եք մնալու, մնալու եք, մնալու եք ու մնալու եք, տուն էլ չեք գնալու, բացարձակ տուն չեք գնալու։ Եվ այո, այսօրվա պատասխանն էլ կտակ, շատ սիրուն, շատ հանգիստ ու շատ խաղաղ, ու կտեսնենք այն ժամանակ, թե այն, ինչ ասեմ, արտահայտությունները, որ ունում եք, ունենում էիք, ո՞նց եք պատասխան տալու դրանց։ Խնդիր չկա, մեկը, ասել եմ, մեր իղձերն ու երազանքները ավելի մեծ են, քան մեր սահմանապակ թվով կյանքի օրերը։ Ձեզ էլ է բաժին հասնելու, հեչ մի մտածեք։ Ուրեմն, հետևյալնը, այսքան թվով մարդիկ այս գիշերը ստեղ են, և ես վստահ եմ, որ ինչքան էլ պետք լինի մնալու են, միայն ուզում եմ տեսնել, որ այն բռուցները, որ հրապարակում 30-40 հազար մարդու հավաքված էր, եթե ոչ ավելի, ուզում եմ տեսնել, որ առավոտից, կեսօրից, երեկոյից ըստեղ են լինելու։ Բոլորին տեղեկացնում եք, ժողովուրդ ջան, բոլորին, ով ինչ հնարավորություն ունի, հիշեցնելու համար մարդկանց, որ խոստում են տվել այստեղ լինելու։ Եվ այո, մենք այս հարցը լուծելու ենք, շատ սիրուն լուծելու ենք, և ես մի բան էլ ասեմ ձեզ, էլի եմ կրկնելու, կյանքիս մեջ չեմ տեսել որևէ ոստիկանական շարք, որ ես ծառայության ժամանակ ծխեն, չեմ տեսել, դա էլ է պատկեր, դա էլ է վկայություն, ժողովուրդ, հետ չմտածեք, որ դա թեթև բանը, դա ներքին էության ու բովանդակության մասին է խոսում։ Մենք, ինչպես ասել եմ, քայլ առ քայլ առաջ են գնալու, մեզ ինչ ձևով անձրև էլ եկավ ձեզ վրա, ոչ մի քիչ չեք նահանջել, ոչ մի քայլ չեք նահանջել, կապ չունի, ըստեղ մեզ համար կարևորը, որ մենք մեր ծրագրացին և մեր ունեցած ամբողջ մտածումներին կարողանանք հասնել, արդյունքի հասնել, և դա լինելու է։ Մեր ուղղակիորեն հիմա կազմակերպչական իմաստով մնալու ենք այստեղ, վրաններ կլինեն կամ մեքենաները կլինեն, մնալու ենք այստեղ, ես մնալու եմ, դուք էլ վստահաբար մնալու եք։ Ամեն ոստիկանները փակել են Դեմիրճյան փողոցը, մենք էլ Բաղրամյանը, հիմա ինչ ասեմ, թող այդպես լինի, երկուստեք, ինչու են փակել այս փողոցը, գիտեք, մեզ ասում են, որ չեք տեղեկացրել, դո առավոտ ժամը երևի թե մեկից, 12-ից, ավտոբուսներով, շարքերով էստեղ են եղել, մենք էլ վիզիոներ ունենք, տեսանյութերն էլ կա, մենք դեռական չենք խոսել, թե ինչ ենք անելու, այդ նշանակում է, որ լավ աշխատում են մարդիկ, կամ էլ թե չէ նախապես արդեն մտածել են այդ մասին, և մեզ ասում են, չեք տեղեկացրել, ինչ սուտ կա, խոսում են, ինչ սուտ, օրենքի անունով են խոսում, սկի օրենքի մասին բան չգիտեն, այստեղ քաղաքացիական հագուստով ծառայության մեջ, որ իրավունքը չունեն, քաղաքացիական հագուստով ոստիկաններ կան, մեր շարքերում էլ են լցվել, նրանցից մի քանիսին ինչպես տեսակ բացահայտեցին, իրավունքը չունեն, մարդիկ, փաստաբանը, իրավաբանը, օրենքի տառով բացատրումը իրենց հետ կարևոր չի, իրենք եկա, որ իրենց գործառույթը իրականացնեն, խամաճիկներ լցնեն շարքերի մեջ, և այլն, ինչ ասես անեն, խնդիր չկա, ինձ ասում են, ասա, ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, այդ տեսակ բաներ մի ասա, հա, էլի որ մերն է ոստիկանը, խնդիր չկա, էլի որ մերն է, մեծ շարքերի մասին եմ ես ասում, այն փոքր խմբերը,
որոնք այսպես կոչված ղեկավարում են, նրանց հետ ասելիք չկա ընդհանրապես։ Եվ էլի եմ ասելու, վերստին եմ ասում, սա իմ համոզումն է, բացարձակ, ուզում եք համարեք սխալ, ուզում եք համարեք ճիշտ, ուսադիրների աչքերի առջև հայրենիքը հանձնվել, ուսադիր կրող մարդկանց աչքերի առջև, դրանք կլինեն ոստիկանական շարքեր, զինվորական շարքեր, հայրենիքը հանձնվել, եւ հայրենիքը հանձնվել նրա հրամանով, ով այսօր այս ոստիկաններին դուրս է բերել իր ժողովրդի, իր երբեք էլ իրը չի եղել ժողովրդի դեմ, սա իրականությունն է։ Հիմա ընդունենք, չընդունենք, նեղանան, չնեղանան, դա այդպես է եղել, այդպես։ Մենք տեսել ենք Կիրանցը, տեսել ենք Ոսկեպարը, տեսել ենք նաև Արցախը ինչ է եղել։ Եվ հետևաբար, սիրելի ժողովուրդ, մենք մնալու ենք այստեղ, ոչ մի տեղը չենք գնալու, ուզում են թող հազարավոր զորքեր բերեն, ինչ ուզում են թող բերեն, կապ չունի, բացարձակ կապ չունի, շարքերը սպարացնեն, ավելի մեծացնեն, ինչ կա մենք ենք, այնքան էլ իրենք են լինելու, ինչի տակ մենք ենք մնալու, երկու այդքան էլ իրենք են դրա տակ մնալու, խնդիր չկա, մենք գոնե թեթև ենք հատնված իրենց լրի համազգեստներով, արկուստով, վահանով, սաղավարտով, թուրով, չգիրեմ էն ինչ ասես կամոտները, հետևաբար, ժողովուրդ ջան, հոգնել չկա, մտածել չկա, տրտնջել չկա, նահանջել չկա, ընկրկել չկա, մեր ճանապարհը շատ ուղիղը, մեր պայքարն էլ ճշմարտության համարը, դրանից մի քիզ ես կողմ են կողմ գնացող էլ չկա, այնպես որ հիմա ինքնակազմակերպեք, ըստեղ եթե չեն սխալվում, վրանները պետք է լինեին արդեն, եւ շուտով կլինեն արդեն առավոտվա ժամը, շատ էլ բան չի անցել, բարև ձեզ։ Այո, ժողովուրդ ջան, ժողովուրդ, ժողովուրդ, մի ռոպե, աղբի մասով էլ եմ ասում, ուշադիր եղեք, աղբ մի թափեք, շշերը մի թափեք, թղթերը մի նետեք, շատ ուշադիր եղեք, այն ընկածնել վերցրեք, ինչ որ կա, եղավ, ուրեմն դա էլ իմտի ունեցեք։